Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Western Armenia ամսագրին 38-րդ համանայտույթի եկալ Արարատ երկիրը մարդու առարման վայր Անժելա Տերյան Արցախի ժողովրդին յետեռնալի իրավունքը միջազգային պաշտպանության ու երաշխիքների ներքո պիտի տիրվի բանակցային օրակարգում Վարդան Օսկանյան, Արևմտյան Հայաստան վարագավանք, ինչպիսին է ինեն ախալքալաքաթյայզի այգին, ամասյա պեղումներանը յետաճարված վսկրնեն ենթադրաբար պատկանման հայերին, կրքներով պահլականում արցախյան գեոկոշինը, մեր տերները պեցն Արցախը ընդունողներին ռչին, Արմեն Պետրոսյան։ Western Armenia շաբաթաթերթին թեզի համար իշապիկին պատկերված Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանն ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը նկարն են։ Թեզա թողարկված համարումը կարիք արդի հետևյալ թեմաների մասին՝ բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի նախապատրաստական հանդիպում վերներկայացրել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակության խոսնակ Լիդիա Մարկոսյանը։ Մաքուր մարդու իրավունքների խորհրդի նստաշրջանում կատարված անդրադարձներ Արցախ հայտնիք զտման թեմային։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին ելույթը բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նստաշրջանի վախտը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանի ելույթը Սևրի դաշնագրի կարևորության ու Արևմտյան Հայաստանապետության ճանաչման հարցի վերաբերյալ հոդված բնիկ լեզուների ժողովրդների պահպանման անհրաժեշտության մասին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգինիձե Մարկոսյանին շնորհավորական ուղերձ է Իրանաթեզի անդրված նախագահ Մասուդ Փեզեքշենին։ Բնիկ ժողովրդների մասնակցության ամրապնդման կարևորությունը միավորված ազգի կազմակերպությունում Western Armenia շաբաթաթերթին 38-րդ համարումը կարիք ծանոթանանք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կառավարության հերթականիստերին, կառավարության խոսնակի ելույթի մինգել մշակութային ու հասարակական թեմաների շաբաթ Հայաստանի հայրենի անգլիան, ֆրանսիան ու թուրքիան տարբերակները PDF ձևաչափով կարիք ներբերնք Western Armenia TV-ի կայքան։ Life Armenia լրատվական կայքին տված հարցազրույցին վախտը Երևանի պատմության թանգարանի հնագիտության ու միջնադարյան պատմության բաժնի վարիչ պատմաբան Անժելա Տերյանը բացահայտել հայկական դիցաբանության խորհրդավորը Հոմայի Չաշխարը։ Անդրադառնալով են հնագույն հավատալիքներին, որոնք մարդկության ցակումը կապում են հայկական լեռնաշխարհին հետ, ճիշտ ժամանակին բնակվալն աստվածներ ոչ մարդու ստեղծելը։ Շումերական դիցաբանության համաձայն հայկական լեռնաշխարհը նախապես բնակեցված էր աստվածներով, այդ աստվածներին են լարվել հետագայում ստեղծել մարդկանց, բայց այս դիցաբանական առասպելն բացահայտել դիժերա, որովհետև հայկական գրավոր աղբյուրը մեծապես ոչնչացվան 301 թվականին Քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունելան ետը։ Սրանալ ճիշտ պատմությունը մեծ սալչի բարեբախտաբար կան սեպագիր արձանագրություններ վերթույլ ընդամ Հայաստանի մասին տեղեկություն ձերբերինք։ Այս դիցաբանության գոյությունն է աստվածների երկու սերունդ ավակ ու կրցեր սերունդներ, երկիր մոլարկը վերակառուցելու ծանր գործը ռալն կրցեր սերունդը։ Տևական վաղտ է դժվային աշխատանքը կատարելան ետը յուրանքապ Ստամբալն ու առաջարկան ստեղծել մի ցեղատեսակ վերը կկատարի այդ գործը յուրանց փոխարեն, այսպես ստեղծվալ մարդկային ցեղատեսակը, աստվածներ թողան յուրանց հետքերի հուշարձանը ստեղծելա, որոնցից մի քանիսը հայտնաբերվալ նույնակ Արևմտյան Հայաստանում գտնվող Պորտասարը։ Մարդկան ստեղծող աստծուն ելել է հայ, ու այդպես էլ ստեղծած մարդուն անվանալն հայ, իսկ ստեղծման վայրը Արարատ, այսինքն արելու տեղ։ Հայերով բնակեցված տարածքը կոչվալ է հայկ։ Անժելա Տերյանի խոսքերով այս առասպելն է պատմությունն, ոչ միայն մեր պատմական ժառանգության մասն են կազմում, այլև բացահայտում մեր ինքնության խորքերը, հաստատելով հայ ժողովրդին ամենածոր կապը իր անարմատներին ու հայերի հողերին հետ։ Արցախի ժողովրդի հավաքական յետեռնալի իրավունքը միջազգային պաշտպանության ու երաշխիքների ներքո պիտի տիրի բանակցային օրակարգում, սրա մասին հայտարարել Արևելյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանը։ Ինքը նշալավերեց հարցում իննա միջազգային հանրության աջակցությունը։ Այս հարցը պիտի ինի օրակարգային հարց է, այսօրվա կարևորագույն հարատապ խնդիրներ ամինա, ասել Օսկանյանը։ Արևելյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարարի խոսքով Արցախի ժողովուրդը այս ճակատագիրն է արժանացել Արևելյան Հայաստանի իշխանության սխալների պատճառով։ Եկեք թույլ չտանք վեր սխալեն իրանք շարունակին, հավելել է Օսկանյանը։ Համաձայն տեսանյութումը։ Վարագավանք, հայկական վանքային համալիր պատմական վասպրական նահանգումը կառուցվել է 7-րդ դարում, գտնվում է Վանա քաղաքի հարավերևելյան Վարագա լեռան Արևմտյան լանջին, Վանա արքեպիսկոպոսի նստավայրն է իրար, ոչնչացվել մոտ եղեռնին վախտը։ Առասպելի համաձայն վանքը կառուցվել է վասպրական անթակավոր Սենեկերիմ Հովանեսի իշխանության օրոք, բայց ստեղ դրանից առաջ ևս իրարեն կրոնական կառույցներ։ Համալիրի ամենաքերնաշինքը Սուրբ Սոֆիա եկեղեցին է, կառուցվել է սրբատաշ ավազաքարի Սոնե գմբեթավոր դահլիճի հորինված, հյուսիսում տեղակայվածն Սուրբ Հովանես եկեղեցին ու Սուրբ Աստվածածին եկեղեցին, կից Սուրբ Նշան եկեղեցին, գավիթը կառուցվել 1648 թվականին ճարտարապետ Տիրատուրայի կողմից։ Ախալքալաքա նախկին 15-րդ հավանում այգու կառուցման հետի մրցույթը հայտարարվել հայտերը ընդունվում են օգոստոսի 22-ից 28-ը, աշխատանքների աջերքը կազմում 1,138,507 լարի։ Գործերի իրականացվելուն երկու փուլով 2024 ու 2025 թվականին, 2024 թվականին հատկացվել է 300,000 լարի, իսկ 2025 թվականին հատկացվելու է 838,507 լարի։ Մրցույթի համաձայն թայզա այգում նախատեսվում է կառուցել փոքր մարզադաշտ, հետանվա հրապարակ, մարզասարքերով տարածք, մանկական խաղահրապարակ, երկու տաղավար ու այլն։ Այգում տարբեր բույսեր, դեկորատիվ լուսավորություն ստարանային իննական մինգել ջուր։ Ինչպես նշալա քաղաքապետարանի ենթակառուցվածքների ծառայության պետ Արամ Մոսիսյանը, եթե մասնակիցներին մրցույթի ժամանակին կայանա, իրենք հույս ունեն վեր 2025 թվականին հունց և նախատեսվածը ավարտին հասցնան գործերը։
Արևմտյան Հայաստանի Ամասիա շրջան թորքնագետների կողմից իրականացված պեղումներին վախտը հայտնաբերվել են 5 գերեզմանից մարդկային ոսկորներ։ Այս հայտնագործությունը զուգակցվում է հռոմեական ժամանակաշրջանի 2000 տոննավ վաղեմություն ունեցող դամբարանների հետ, բայց արվում չի վեր։ Հայտնաբերված ոսկորներն պատկանում են հայրին։ Հայրը Ամասիան հաստատվում հնագույն ժամանակներից, այդ մասին վկայում են տարածաշրջանի մխելը պատմական հուշարձանը։ Ոսկորների պատկանելիությունը բարձրելի հետ է անհրաժեշտ իրականացնել ԴՆԹ հետազոտություն։ Պեղումներին վախտը բացվել է 3-5 գերեզման, որոնցից մինը ըստ հնագետների համարվում է հռոմեական ժամանակաշրջանի ընտանական դամբարան։ Այնուամենայնիվ գերեզմանների վնասման պատճառը պեղումները դադարեցվելուն հետո Ամասիայի հնագիտական թանգարանի մասնագետներն ժամանալ անվայր ուսումնասիրել հայտնաբերված գերեզման են։ Թանգարանաթիմերը վերսկսալ պեղումներն հավաքելով ու պահպանելով ավելի քան 30 տարբեր չափերի վսկրներ բեկորներ, որոնք հայտնաբերվան գերեզմաններում մեկը մյուսի հետևից։ Հիշեցնենք, վեր Ամասիան իրել է Սեբաստիայի վիլայթի համանուն սանջակի կենտրոնը, շտեղ հայերը դարեր շարունակ ապրել ստեղծանուրյան մշակութային ժառանգությունը։ Ցավոք 1915 թվականի Ամասիայի շրջակա ավաների հայերը բռնկերվավ տեղը համբալն հյուրանց մոտ մասը զոհվալ գաղթի ճանապարհին։ 2025 թվականի սեպտեմբերյանի ԵՏՀԻՊ-ը Արցախում ադրբեջանական ցեղասպանության ու էթնիկ զտման սպառնալիքի ընտակին Արցախ հայերը բռնի տեղը հանվան իրենց բնորան ինստիտուտ տեղափոխվան Հայաստան, Արմեն Պետրոսյանը որոշալ էր Հայաստանում ևս պիտի շարունակվի յուրահարակելություն արցախապատանիների երիտասարդներին սովորեցնի համարկի օկուշի մարզաձևը, ինչպես տարիներ շարունակ սվրցրալ Արցախում։ Արցախում Արմեն Պետրոսյանը զբաղեցրալ կրթության նախարարության արտադրոցական ծրագրի բաժնի վարչին պաշտոն ու 15 տարի գործարալ Արցախի հանրապետական մանկապատանի կամարզադպրոցում որպես կիոկուշի կարատեի մարզիչ։ Ուստի Հայաստանում էլ որոշ մի հար գիտակի հվակի պատանիներին ու երիտասարդներին արդեն 10 ամսից ավելի է գործում Արցախա Կիոկուշին կարատեի վերադարձ մարզական ակումբը, անվանումը պատահական չի, որովհետև այդ մարզաձևը սվերող ու տրամդությունին տիրապետող լյուբոյ մինը կարի ունենա Արցախ ետերնալի նպատակ։ 168 ամիսների զրույցում Արմեն Պետրոսյանը պատմելով է մարզական ակումբը սկսել է գործելու մի քանի մրցույթներ անցկացրել լույս հիմնադրամի շնորհին վերին հետ համագործակցության 10-ամյա պայմանագիրը ստորակալ, մունք արդեն օնիկ 2 թիմ, 70-ին աշակերտ, 64 հոգին Արցախա, 7 աշակերտներ Երևանը, նպատակն է կան սեպտեմբերից ավելացնել խմբերի քանակը հանց ու դրանով համգործ ունենամ համել հանցանի վեր Արցախը մեր պատանիներն է երիտասարդներին համախմբած պահիմ շտեղ պահպանվելու է նաև Արցախա բարբարը նշալա զրուցակիցը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ էսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։